Նիկոլ Փաշինյանը անկախության հռչակագիրը համարում է կոնֆլիկտածին կամ կոնֆլիկտի փաստաթուղթ, ըստ էության հայ-ադրբեջանական հակամարտության պատասխանատվությունը դնում է ոչ թե Ադրբեջանի ագրեսիվ վարքագծի, այլ Հայաստանի եւ հայ ժողովրդի վրա։ Այսինքն ստացվում է, որ եթե մենք 90 թվականին չընդունեինք Նիկոլ Փաշինյանի ձևակերպած կոնֆլիկտածին փաստաթուղթը, չէր լինի Ղարաբաղյան շարժումը, չէր լինի Ղարաբաղյան պատերազմը։ Մի խոսքով, հայ ժողովրդին է Նիկոլ Փաշինյանը դարձնում պատերազմների եւ կոնֆլիկտի հրահրման պատասխանատու։ Սա, այս կեղծ նարատիվը, այն նարատիվն է, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը առաջ է մղում։ Եւ բնականաբար նման նարատիվ կարող է զարգացնել միայն կոլաբորանտ իշխանությունը։ Եվ բնականաբար Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը կամ նրա իշխանության վերարտադրությունը հունիսի 7-ին նշանակելու է կանաչ լույս վառել ադրբեջանական նորանոր պահանջների առաջ։